մարդ, որի համար խիղճի ամենաարժեքավորն էր, որի համար ցանկացած օրենքից բարձր մարդասիրությունն էր։ Նա սիրում էր մարդկանց, նվիրված էր ընկերներին, անում էր հնարավորն ու անհնարինը նեղության մեջ հայտնվածին օգնելու համար։ Նա իր անձնական շահը ստորադասում էր հանրայինին, սեփական միջոցները ներդնում էր ընդհանուր գործի հաջողության համար։ Այդպես նա դրսևորվեց արցախյան պատերազմի տարիներին։ Պատերազմի ակտիվ մասնակցությամբ ես հիշում եմ, որ 2003-2008 այդ թվականներին ցույցի մասնակիցներին ակտիվորեն վարչական կառավարումների էին ենթարկվում և Տիգրան Տերեսյանն հենց կազմակերպում էր այդ անձանց պաշտպանությունը և գործերով, որոնք հասանել Եվրոպական դատարան, ի վերջո հաջողություն գրանցվեց, քանի որ Եվրոպական դատարանը արձանագրեց, որ հնարավոր չէ այդ ընթացակարգով մարդկանց կալանավորել։ Բացում այստեղ նաև շատ մտքեր կներկայացվեն։ Նա մեր հասարակության մեջ եզակի մարդկանցից է, ով ներդրում կատարեց հենց ժողովրդավարության մեջ։ Եվ մենք նոր անցում ենք կատարում խորհրդային միությունից դեպի այս հասարակարգը։ Այդ ժամանակ 98-99 թվականներն էին և նոր էին սկսվել դատաիրավական բարեփոխումները։ Այդ ժամանակ ինքը լինելով և գործարար և նաև երևանցի, չզլացավ, իր ֆինանսական ներդրումը կատարեց հենց ժողովրդավարության մեջ։ ժողովրդավարության մեջ ակնկալելով, որ ինքնամիջապես պետք է դրանից եկամուտ ստանա, ակնկալելով, որ իր թոռները, մենք միգուցե ապագա սերունդները կստանան այդ ակնկալիքը ժողովրդավարության տեսքով, ազատության տեսքով, իրավունքի տեսքով։ Եվ դրա համար մեզ երիտասարդներից և շուրջ 20 տարի առաջ նա հավաքել էր, դա էր միայն ասում, որ շատ կարևոր է պաշտպանել իրավունքը և ազատությունները։ Եվ դրա համար ինքը եզակի մարդկանցից է, ով ուներ կարողություն և ներդրում կատարեց։ Այսպես ասած, քաղաքական տեսակետից այնպիսի գործեր են լույս տվել, որոնք հատկապես չեմ ասում փաստաբանների համար, բայց գործարար փաստաբանի համար կարող է շատ կտրվել նման ներկայացնել, մենք գիտենք, թե ինչ կարող է լինել, բայց դա այդ համարձակությունը ուներ։ Ես ուզում խոսել նրա մարդկային հատկությունների մասին, որպես ընկեր։ Իսկապես շատ բարդ է արդեն բավականին հասուն տարիքում նոր ընկերներ գտնել, որովհետև ինձ համար ես մի քիչ պահպանողական մարդ եմ և ամեն ծանոթի ընկեր չեմ ասում։ Տիգրան Տերեսյանի հետ ես ծանոթացել եմ, եթե չեմ սխալվում, 90-ականների վերջերին ծանոթացանք մի քննարկման ժամանակ և ծանոթացել, որ ասում են, փոխադարձ համակրանք եղավ և միասին ծանոթացում չունենք։